պետությունը, որի ազգային հերոսը, հա, ազգային հերոս տալիս են նրան, որ գիշերը մարդը կասնահարել, իրավունք չունի խոսելու ֆաշիզմից։ Պարոն Շարմազանովի ելույթը ուղղակի պորտատեղադրում չէր Ադրբեջանին։ Մեր դելեգացիայի ղեկավարի ելույթը մի հատ ավելի մեծ խորհուրդ ուներ։ Ես կարող եմ վստահորեն ասել, որ Մոսկվայից թերևս չասեմ միակ, բայց այն բաներից մեկը, որ կարելի է բերել Հայաստան, դա ոչ թե դաբրոն է, օրինակ ռուսական համեղ կոնֆետներն են, իրենց պրյանիկները, խմիչքից ինչ-որ մի բան, բայց ոչ երբեք դաբրո։ Մենք երբեք դրա համար չեն գնացել ոչ Ռուսաստան, ոչ Պեկին, ոչ Վաշինգտոն, ոչ Բրյուսել, ոչ միտեղ։ Ես կողմ եմ նրան, որ մինչև 2026 թվականը փողոցային պայքարի եւ իմպիչմենտի, այս սիրուն դուետի միջոցով Հայաստանում փոխվի իշխանություն։ Մենք շատ ժամանակ չունենք։ Ավինյանի հայրը հիշում եք ում ինչ էր ասել, Օպելների վարորդին համբալել ասել։ Ավինյանը հրաժարական տվեց։ Նիկոլ Փաշինյանի падգամավորները, որ ազգային ժողովում մարդ էին ծեծում, падգամավորների են ծեծում, հրաժարական տվեցին։ Ոստիկանները, բերետները, ովքեր որ Դաշնության շենքի մոտ ծեծում էին իրենց падգամավորին։ Ինչ որ մեկը պատասխան տվեց։ Բարեզետ իրավունք TV տաղավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Հայկ Դերզյանի, շնորհակալություն պարոն Դերզյան հրավերն ընդունելու համար։ Նախ բարի գալուստ, գիտեմ գործողումից եք վերադարձել։ Մոսկվայում մենք տեսանք, թե ինչ տեղ ունեցավ։ Հանրապետական Կուսակցությունը պատվիրակությամբ մասնակցում էր սիմպոզիումի 80-ամյակի կապակցությամբ մեծ հաղթանակի եւ տեսանք փոքրիկ տեսանյութ, թե ինչ միջադեպ էր, սադրանքը Ադրբեջանի կողմից հրահրված կասեցվեց։ Ինչ կարող եք մանրամասնել, այնինչ տեսախցիկներից այն կողմեր։ Տեսեք, նախ սկսենք հետևյալից, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը, որպես Զինարեսիայի գործընկեր կուսակցություն, հրավիրված էր 80-ամյակի մեծ հաղթանակների միջոցառմանը, ամսի 28-ին, ապրիլի 28-ին տեղի ունեցավ բուն միջոցառումը։ Այն բաժանված էր երկու հատվածի, առաջի հատվածում ելույթներ, երկրորդ հատվածում։ Առաջինը, որպես այդպիսին, ելույթ ունեցավ առաջին հատվածում Ադրբեջանի ներկայացուցիչը, ով հանդիսանում է Ադրբեջան-Ռուսաստան, ուրեմն միջխորհրդարանական համաժողովի, հանձնաժողովի ուրեմն ներկայացուցիչ, ինչպես նաև իրենց մոտ նոր Ադրբեջան կուսակցության ֆինանսական բլոկի պատասխանատուն։ Տիկին իր ելույթում, բացի նրանից, որ խոսեց 80-ամյակից, ինչին որ նվիրված է տրվել միջոցառումը, նա անդրադարձավ 44-օրյա պատերազմին։ 44-օրյա պատերազմը նա համարեց հայրենական մեծ պատերազմ, որակեց այն որպես Ադրբեջանի արդար հաղթանակ եւ օկուպացիայից, այսպես ասած 30-ամյա ազատագրելու նման կոնտեքստով ելույթ ունեցավ։ Մենք տվյալ պահին ելույթը չընդհատեցինք։ Մի պարզ պատճառով, որովհետեւ կա ռեգլամենտ եւ եթե դու գնում ես որոցը միջոցառման, դու հարգում ես տվյալ կողմին, այդ դեպքում Ռուսաստանի մեր գործընկերներին եւ մնացած այլ գործընկերներին, ինչը չարեց Ադրբեջանի ներկայացուցիչը, այսինքն Ադրբեջանի ներկայացուցիչը եւ չհարգեց Ռուսաստանի իշխանությանը, որովհետեւ տվյալ միջոցառումը բացառապես նվիրված էր 80-ամյակին, նրանք նաեւ սադրանքի դիմեցին եւ երևի միգուցե հույս ունեին դահլիճում նստած են, իշխանության քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները, ովքեր որպես Արցախ-Ադրբեջանում ճանաչած անձինք պետքա լուրումունջ այդ ամեն ինչի մեջ համակերպվեին, անտեսեին, չխոսեին ու տենց շարունակվեր, ինչը բնականաբար այդպես չէր։ Դրանից հետո, երբ առաջին հատվածը ավարտվեց, ելույթ ունեցավ Էդուարդ Շարմազանովը։ Մեր կուսակցության ուրեմն դելեգացիայի ղեկավար պարոն Շարմազանովը ի սկզբանե իր ելույթում չէր պատրաստվում, որից է այլ անդրադարձանել, բացի բուն միջոցառումից, ինչի համար մենք գնացել ենք։ Բայց բնականաբար այդ ամենը չէր կարող անարձագանք մնալ, եւ պարոն Շարմազանովի ելույթում իդեպ առանց վիրավորանքի, առանց կշտամբանքի, առանց խայթոցի, ուղիղ խոսեց փաստերի լեզվով, այսինքն խոսեց մարդու իրավունքներից, խոսեց ինքնորոշման իրավունքից, այսինքն որպես այդպեսին նաև չպետք է մոռանանք, որ այդ միջոցառման կարևոր հատվածներից մեկը հենց դա էր։ Խոսեց վանդալիզմից, որ տեղի ունեցել ադրբեջանցիների կողմից, ուրեմն մեր
հայերենական մեծ պատերազմի գեներալների արձանների պղծումը, մարշալների ներողություն, այսինքն խոսեց բացառապես փաստերի լեզվով Ադրբեջանի ֆաշիզմի իրականացման մասին։ Իդեպ այստեղ հետաքրքիր մի նկատառում կար, որ ձախ հատվածում նստած էր իրենց ներկայացուցիչով ելույթով էր հանդես եկել, իսկ պարոն Շարմազանովի ելույթից առաջ դալիճ եկավ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպանի խորհրդական ներկայացուցիչը, ում հետ նաև եւս մեկ երիտասարդ կար, հավանաբար որպես կամավոր կամ իր օգնական եկել էր հեռախոսը միացրած, եւ այդ հեռախոսը միացնելու պահին նախ սկսենք նրանից, որ Ադրբեջանի ներկայացուցիչը անարգալից վերաբերմունք դրսևորեց առաջնորդին միջոցառման նկատմամբ։ Իր նստած տեղից չհարգելով ուրեմն մոդերատորին, ով վարում էր բուն միջոցառումով հանդիսանում է Եդինայա Ռոսիայի կուսակցության, խորհրդի ներկայացուցիչ, իր տեղից կիսափռված, կիսապարկած, չհարգելով միջոցառման մասնակիցներին, սկսեց գոռալ ստոպ։ Այնպիսի տպավորություն էր, որ դա նաև շատ հստակ վստահաբար ֆիքսել են եւ մեր ռուս գործընկերները եւ մնացած այդտեղ ներկա բազմաթիվ երկրների մասնակիցներ, որ դա անհարգալից վերաբերմունք էր բուն միջոցառմանը, փռված տեղում ինչ որ գոռալ ստոպ։ Կարծես ինքը ինչ որ ֆիլմի ռեժիսորը, մենք էլ դերասաններ։ Անդերսեն, բայց տեսանից նկատեցինք, որ կոորդինատորը փոխանակ իրենց զսպեր Շարմազանովի ելույթում ընդհատեր։ Տեսեք, ուրեմն երբ տվյալ անձը գրած ստոպ, բնականաբար պարոն Շարմազանովը բացատրեց տույն, ուրեմն այդ դեսպանի խորհրդականին, ներկայացին, որ մի խոսքով քո ասելով չի ստեղ, ոչ մի ստոպետ չի լինելու, դուք սադրանքի եք դիմել, դե բարի եղեք հիմա կոպիտ ասած ձեր բերանը բացեք եւ կերեք հիմա, որտեղ մենք ձեզ կերցանելու ենք ձեր արածը։ Եվ բնականաբար փաստերի լեզվով խոսելով մոդերատորը բնականաբար այս իրավիճակում փորձում էր ինչ-որ կերպ ամեն ինչը կասեցնել, բայց այս դեպքում ես համարում եմ, որ կասեցում պետք է արվեր ամենայն հարգանքով մեր ռուս գործընկերների նկատմամբ, բայց կասեցում պետք է արվեր հենց առաջին ելույթի ընթացքում, երբ Ադրբեջանի ներկայացուցիչը շեղվելով օրակարգից խոսել էր 44-օրյա պատերազմի մասին։ Այդ ընթացքում բնականաբար տեղից ռեպլիկներ եղան Ադրբեջանի ներկայացուցիչների կողմից, այնտեղ նաև մեր մյուս գործընկերները Բարգավաճ Հայաստան կուսակցությունից արձագանքում էին։ Պարոն Շարմազանովի ելույթից հետո նաև տվյալ անձը շարունակեց խոսք ուզել, այն դեպքում, երբ ինքը ծրագրում առհասարակ իր անունը չկար, իր ներկայացուցիչ արդեն ելույթ էր ունեցել, այսինքն մարդ կողքից եկել էր, մտածում էր, որ ինքը կարող է ինչ-որ մի ելույթ ունենա։ Տղային բերեց էր վրա։ Փաստացի, սենց տեղից խոսում էր ինչ-որ բաներ, այդտեղ արդեն ես չդիմացա, սկզբից ասացի լավ, մի քիչ ռեգլամենտը հարգենք, հասկանանք ինչ անում, տեղից սկսեց խոսել, ես վեր կացածի մի րոպե, բայց այն պետությունը, որի ազգային հերոսը, ազգային հերոս տալիս են նրան, որ գիշերը մարդը կասնահարել, իրավունք չունի խոսելու ֆաշիզմից։ Դու լավագույն դեպքում իրանք կարող են գնալ օրինակ, երրորդ ռեյխից որից մնացորդ գտնեին, գնային օրինակ ժամանակավոր Փարիզի կամ Լեհաստանի օկուպացիան նշեին, բայց ոչ ֆաշիզմի դեմ հաղթանակը, ֆաշիզմի կարճատև ինչ-որ հաջողություններ կարող են գնային իրենց գործընկերների հետ նշեին։ Չխոսացինք իհարկե շատ, ծավալվեցինք, որտեղ հարգում ենք, որ ծավալվենք, ասենք օրինակ դուք Ուկրաինային զենք եք ծախում, այսօր եկել եք սենց հպարդենքով նստած եք։ Դուք առհասարակ հարգանք չեք վայելում ողջ աշխարհում, որպես դիկտատորայի, ուրեմն Հարավային Կովկասի դիկտատորական պետություն։ Այսինքն իրանց շատ հստակ բացատրվում էր դա եւ բացի դրանից իրենք նաեւ այնպես էին վարված, փաստացի տեսեք, մեր կուսակցության գաղափարները Նժդեհյան գաղափարներն են եւ այդ ներկայացուցիչը եկավ իր մի քանի բառ ուզում էր ասել, հետո հասկացա, որ չի ստացվում, հետ գնաց, դες մի պահ եկավ ինձ ասենց հայց, ասեց դուք ձեր Նժդեհին գովացեք, շուռ եկանք, ասացինք մենք մեր Նժդեհին եւ հարգել փառաբանել ենք եւ հարգում փառաբանում ենք եւ հարգել ենք ու փառաբանենք, ինչի պատասխան բնականաբար ինքը լուր ուղակի գնաց այնտեղ նստեց։ Միջոցառումից հետո որպես այդպիսի միջադեպեր չարձանագրվեցին, ինքը այդ ներկայացուցիչը եւ իր ուրեմն ելույթ ունեցող այդ տիկինը Հուսեյնովան ուրեմն մոտեցան դրանից հետո որոշ ներկայացուցիչների փորձում են ինչ-որ բան բացատրել, բայց ես ձեզ վստահեցնում եմ այդ մարդիկ, այնտեղ կային թարգմանելու տարբեր լեզուներով, թե արաբերեն, թե ռուսերեն, թե անգլերեն, շատ լավ ֆիքսել էին ամեն ինչ, շատ լավ ֆիքսել էին այդ ձևը, այդ ամեն ինչ, այսինքն փաստացի իրենք մնացին իրենց փորած փոսի մեջ։ Իրենք մտածում էին նման կերպ ինչ-որ մի բան սղացնային կներեք արտահայտությունից համար, ինչը տեղի չունեցավ։ Նաև ասեմ ավելին, մեր գործընկերների անունները չտալով, որպեսզի իրենց համար հետո խնդիր չլինի,
մի շարք երկրների ներկայացուցիչներ, պատվիրակներ, հա, մեր հետ այդտեղ գտնվող բազմաթիվ մարդիկ ողջունեցին պարոն Շարմազանովի ելույթը, անկեղծ ողջունեցին մեր արձագանքը եւ իրանք տեսան իրականում, հա, բազմաթիվ երկրների ներկայացուցիչներ տեսան, որ օրինակ ով է Ադրբեջանի ներկայացուցիչությունը ու ովքեր են մենք։ Այսինքն դա հստակ ցուցիչ է։ Բացի դրանից, ես այս ամեն ինչը նաև կարևորում եմ որ տեսանկյունից։ Պարոն Շարմազանովի ելույթը ուղղակի պորտատեղադրում չէր Ադրբեջանին։ Մեր դելեգացիայի ղեկավարի ելույթը մի հատ ավելի մեծ խորհուրդ ուներ։ Տեսեք, վերջ անգամ երբ եք հիշում, որ Հայաստանից, հա, որից է մեկը չոր արձագանքածին տեղում Ադրբեջան։ Ես կարող եմ ձեզ վստահեցնել հիմա բազմաթիվ մարդիկ, հա, եվրոպական տարբեր համաժողովների, հավաքների, ուրեմն այդ ելույթների մեջ Սերժ Սարգսյանի ելույթներին են կարոտում։ Երբ որ Ադրբեջան ներկայացուցիչ ինչ-որ բաներից էր խոսում, մեր նախագահ արձագանքում էր ու մարդկանց մոտ, գիտեք ինչ, անկախ հա նրանից հանրապետականի սիրում են, չեն սիրում, սատարում են, չեն սա, մարդկանց մոտ գիտեք ինչ, սեփական վստահությունը, սեփական պետության նկատմամբ այդ հպարտությունը, ազգային լավ իմաստով հպարտություն, որտեղ հպարտությունը սովորաբար մեղք է համարվում, բայց այդ ազգային պատիվը ամենաբարձր մակարդակի վրա է ու մարդիկ այդ ամեն ինչի կարոտ էին, որտեղ մենք ցույց տվեցինք, որ ժողովուրդ, մենք չպետք է գլուխներս կախ, այն շատ ծայրահեղ ծանր վիճակում ասելով, որ դուք ամեն ինչ վերցրեք, մենք ինչ պետքա կանենք, այդ նազիր վեզիր կարգավիճակում չենք։ Մենք մեր արժանապատվությունը ու պատիվը բարձր պահեցինք։ Ուտե ես եւս մի ավելացում ուզում անեմ։ Ուրեմն մեր մեկնելու օրը, երբ լուսանկար հրապարակեցինք, որ հանրապետական կուսակցության դելեգացիան Մոսկվայում է։ Ուրեմն գործող իշխանության մեդիա խամաճիկներից մեկը Չախոյան Տարոնը, որ սենց բամ ձայնով գնում է Պետրոս Ղազարյանի մոտ հմեկում խոսում է իբր տենց ինքը ինչ որ լուրջ բաների է տիրապետում, լուրջ մարդ է։ Իրեն պատկանող, հա, այդ իրենի հետ ուղիղ ասոցացվող մեդիա նյուզ ուրեմն կայքերում տարածվել է նկար, որ հանրապետականները գնացել են ցուցումներ ստանան Մոսկվայից։ Այսինքն փաստացի պետք է արձանագրել, որ մեր մոսկովյան այցը քննադատվել է Ադրբեջանի կողմից ու քննադատվել է գործող իշխանության մեդիայի կողմից։ Կարծում եմ շատ տրամաբանական է, հա, պատկերը եւ շատ ուրախալի է, որ սատարվել է ժողովրդի կողմից եւ քննադատվել է զույգ, այսպես ասած, կուսակցությունների ուժերի կողմից, ՔՊ-ի մեդիաների կողմից, բնականաբար իրենք չեն կարող իրենց դեմքով խոսալ, որտեղ ծայրահեղ ծանր վիճակում կայանում են, իրենց մեդիաների կողմից։ Իսկն գրել էին, որ մենք գնացել ենք ցուցումներ ստանալ։ Մենք չենք գնացել ցուցումներ ստանալ։ Մենք ի տարբերություն ոմանց, ովքեր որ ասում է բերանները ջուր առած նստած են լինում եւ չեն խոսում առասարակ գլուխները կախ գնում են որպես տենց ծառա ու հետ են գալիս։ Մենք գնացել ենք մեր պետության պատիվը բարձր պահելու։ Ես կարող եմ առանց գլուխ գովալու հստակ պատով հայտարարել, որ դա մեր մոտ ստացվել է։ Հարցը նաեւ գիտեք որն է, որ սա առաջի դեպքը չի։ Հանրապետական կուսակցության բազմաթիվ ներկայացուցիչներ, Էդուարդ Շարմազանովը, Արմեն Աշոտյանը, Հայկ Մամիջանյանը, մեր բազմաթիվ այլ գործընկերներ, Տիգրան Աբրահամյանը, Աննա Մկրտչյանը, բոլոր մեր բազմաթիվ գործընկերներ, ովքեր տարբեր տեղեր, հա, ելույթներ ունեցել, լուսաբանման խնդիր է շատ դեպքերում։ Սկսած մինչև 2018 թվականը, հա, նույն պարոն Շարմազանովի շնորհիվ մի շարք երկրներում հայոց ցեղասպանություն են ընդունել տվել։ Հասկանում եք, Շարմազանովը նաև առաջին անգամ չէ, որ ադրբեջանցիներին հենց երեսներին է։ Ասեմ ձեզ ավելին, այսօր Բրեստում որ արկա է հայկական խաչքար, այդտեղ նաև պարոն Շարմազանովի հետ որ հարցազրույցան եք, իրեն կարող եք հարցնել, մի փոքր գաղտնիք բացել, դա նաև իր շնորհքն է, իր շնորհքն է։ Այսինքն հիմա բազմաթիվ փաստեր կան, որ օրինակ մարդիկ նայում են ասում են հալելա, բա միջև այդ խիստ չէ, միջև այդ տենց էր, միջև այդ ամեն ինչ արվել է, միջև այդ ճշտամի նման կարգավիճակում չի եղել, բայց խնդիրը նրանում է, որ բազմաթիվ գործեր չի լուսաբանվել այնպես, ինչպես օրինակ այսօր իշխանությունը մի աննշան մի բան է անում, օրինակ չգիտեմ, մի հատ երեխում Նիկոլ Փաշինյանը պոնչո է անում, ողջ ազգը իմանում է, որ Նիկոլ Փաշինյանը այդ երեխում պոնչո է արել, բայց օրինակ այն գործերը, որոնք որ արվել, իրանք մի փոքր այլ առումով այդքան մեծ լուսաբանում չեն ունեցել։ Հիմա գալիս ենք այն կետին, որ ի վերջո, եթե բացում ենք այդ պատմության արկղը, ու նաև մեր օրերը մենք տեսնում ենք, որ մեր կուսակցությունում ազգային գաղափարական առումով բան չի փոխվել։ Մենք ոնց ազգային կայք, այսինքն ազգային են իմաստով, որ մեզ համար պետական շահն է առաջ տեղում եղել, ոչ թե գնալ կուսակցության շահերը առաջ տանել, ոչ թե գնալ, գիտեք ինչ, նման կոշելու կարանք նաև չունենանք, հա, այսինքն չոտեց խնդիրներ չառաջանալ մոդերատորի հետ, այսինքն կարանք չանենք, բայց մենք գնացել ենք ազգային շահերը պահելու համար, մեզ համար կարևոր չի, մեզ ինչ որտեղ ասեն վախ ինչ լավն եք դուք։
Մեզ կարևոր չէ, որ ասեն ինչ խելոք եք դուք, ինչ լսող եք դուք, դե չգիտեմ, դուք մեզ խելոք լսեք, հեսա շուտով մենք ձեզ կոնֆետ կտանք։ Դուք լավ եղեք մեզ հետ, մենք ստեից ասում ենք խելոք մեզ, ինչքան չէ, մեզ համար առաջնային եղել է այն, որպեսզի մենք կարողանանք ազգային մեր պատիվը բարձր պահենք, ներկայացնենք, որ հայ ժողովուրդը եւ Հայաստանի իշխանությունները դրանք տարբեր կատեգորիաներ են։ Կա Հայաստանի իշխանություն, որը որ գնում է մի օրակարգով, որը որ ուղիղ հակասում է մեր պետականությունն ու մեր ժողովրդին, եւ կան ժողովրդի մեջ բազմաթիվ քաղաքական գործիչներ, հանրային պետական գործիչներ եւ այլեր, որոնց գլխավոր նպատակը ողջ աշխարհին ցույց տալն է, որ եթե օրինակ այս իշխանությունները Փաշինյանի գլխավորությամբ գնում են որից հետո խոսում են համակերպման մասին, խոսում են պարտության մասին, խոսում են կզելու մասին, մեր ժողովրդի բուն մտածելակերպը դրա մասին չի։ Ես չեմ ուզում չափազանցած լինել մեր այս դեպքը, որը տեղի ունեցավ Մոսկվայում, բայց կներեք դա զարթոնքի մի անբաժան մաս է։ Կրկնում եմ, մարդկանց մոտ բազմաթիվ, ովքեր որ այնպես չի, որ մեզ սատարում էին, այնպես չի, որ մեզ աջակցում էին, իրանց մոտ գիտեք ինչ, երջանկության մի հատ դոզա տվեց, որ չէ, այն 18-ից, հա, հատկապես 20 թվականից մինչև 25-ի սկզբերը այս իշխանության քարոզածը մենք ուղղակի քանդեցինք, որ ժողովուրդ ասենց չպետք է լինի, ասենց եթե եղավ, շատ վատ ալնելու։ Մենք այս ինչ բանի կողմնակիցն ենք, ու նաև դա վստահ եմ։ Բազմաթիվ այլ պետությունների, որոնք որ կամ կրավորական կեցվածք են դրսևորում, կամ չեն ուզում դեռևս խառնվեն, կամ չեն ուզում խոսել, իրանց մոտ դա հստակ մեսիջ, որ ժողովուրդ այս մարդկանց պետք է հարգել, որովհետև այս մարդիկ ունեն արժանապատվություն ու չեն եկել ափերը բաց ինչ որ բան խնդրելու, ինչ որ բան համոզելու, ասելու գիտեք ինչ դուք ինչ որ մի տեղով հայտարարեք, որ մեզ աջակցում եք, մենք մեզ լավը զգանք, համարենք, որ մենք սենց ուրիշների վրա այդ չակերտավոր աջակցությունը ծախենք, ասենք, տեսեք մեզ ով որտեղից են աջակցում, չէ՞ մենք գնացել ենք մեր պետության ինքնիշխանությունը պահելու ու մեր ժողովրդի շահերը սատարելու։ Անդերսյան, մեկ միֆ էլ պայթեց ձեր պատվիրակության այցի շրջանակում, այն որ Եդինայա Ռոսիան սատարում էր Գյումրիում Մայր Հայաստան քաղաքական ուժին, մենք տեսանք ճիշտ հակառակը, որ Եդինայա Ռոսիայի կողքին հանրապետականներն են, այնտեղ Բարձրաստիճան Պաշտոնյանների հետ հանդիպումներ եղան, ինչ էին ասում ի վերջո իշխող կուսակցությունը Ռուսաստանի ում են սատարում Հայաստանում։ Տեսեք, ես ձեզ մի երկու հատված կհիշեցնեմ, մեկը ուրեմն պարոն Զատուլինի հարցազրույցը արտահայտ խորհրդանական դրությունից հետո 21 թվից հետո, երբ ինքը իր հարցազրույցում, ռադիոյին տված հարցազրույցում հայտարարեց բառացի հետևյալը, որ Ռուսաստանը որից են դիմադիր ուժի 21 թվականին չի աջակցել։ Սա շատ կարևոր է ֆիքսել։ Ինչ վերաբերում է, գիտեք դրան, դա Եդինայա Ռոսիան ունի մոտ երևի թե 1 կամ 2 միլիոն անդամ։ Օրինակ պատկերացրեք, հա, 1-2 միլիոն անդամից մեկը ելնի ասի ես աջակցում եմ այսինչ մարդու։ Նման բան չի լինում։ Կա պաշտոնական տեսակետ, կան անձինք, որոնց արտահայտած մտքերը ներկայացնում է այսինքն տվյալ կուսակցության կարծիք։ Հիմա օրինակ կոպիտ ասած ոնց որ մի կուսակցության ղեկավար կազմը, միջազգային գծով պատասխանատուն, իրենց կառավարման խորհուրդը, իրենց նախագահ, փոխնախագահ, մի բան է իրենք ինչ որ բան հայտարարեն։ Մի բան է ինչ որ մեկին sense փողոցում բռնեն, հարցն դու ես ինչ կուսակցության անդամ ես, դարի մի հատ հարցազրույց դուր, չգիտեմ, ասա դու մեզ հետ ես, մենք էլ դա ծախենք ժողովրդի վրա։ Նախ ես երբեք չեմ ընդունել այդ հանգամանքը, շատ հստակ պետք է հարցնագրել, որ պետք է ինչ որ մեկին խնդրել, ասել այ գիտես ինչ, դու ինձ ասա որ դու ինձ աջակցում ես, ես դա իմ ժողովրդի վրա ծախեմ։ Դա նույնն է ինչ օրինակ, հա, շատ առօրյա օրինակ բերեմ, մենք ապրենք X հայաթում, գնանք Y հայաթից, մեկին ասենք այ դու ինձ հայաթում ասա ես լավ տղա եմ։ Գնայեք այդ համատականի համար ուղղակի այսօր մասում են նման հետարքի միջադեպ տեղ ունեցավ, այդ բառակապակցությունը ֆիքսեց, այսինքն ուրիշ տեղից մեկին բերեմ, որ ին վրա ցույց տա, ասի այ դու ինքը լավ տղա է, մնացածը հավատամ, որ ինքը լավ տղա է, դա այդպես չի լինում։ Կրկնում եմ, մի փոքր առօրյա այսպես օրինակ բերեց առօրյա խոսակցական, բայց դա է ճշմարտությունը, այսինքն
մարդիկ բնականաբար հա շատ-շատերը չեն խորանում, տվյալ աջակցողը ով է, որտեղից է, չգիտեմ, ինքը իրավունք ունի կուսակցության պաշտոնական դիրքորոշում արտահայտել, ինքը իր դիրքորոշում արտահայտի։ Նորմալ է, որ օրինակ մեկ կուսակցությունում կարող են բազմաթիվ մարդիկ տարբեր դիրքորոշումներ ունենալ, ռոբոտացված համակարգ չի, բայց պետք է հասկանալ տվյալ մարդու դիրքորոշումը որքանով է պաշտոնական, որքանով ինքը լիազորված է տվյալ դիրքորոշումը արտահայտելու մասով։ Դա շատ կարևոր է ֆիքսել։ Այն հարցը մարդիկ փորձել են տենց անել, ինչ ասեմ։ Երբ անգամ եպիսկոպոսներ ունենք, ովքեր արտահայտում են անձնական կարծիք եւ որը չի արտացոլում մայրաթորի տեսակետը։ Իհարկե, դա մեր մոտ շատ տարածված է։ Պարոն Դերձյան, իսկ զրույցների ընթացքում, հանդիպումների ընթացքում առհասարակ ինչ են խոսում Ռուսաստանում պաշտոնյաները, իշխող կուսակցության ներկայացուցիչները մեր իրականության մասին եւ ընդհանրապես Հայաստանի ապագայի հայ-ռուսական հարաբերությունների։ Տեսեք, շատ բնականաբար զրույցների փակագծեր չեմ կարող բացել, կարող ասել տվյալը, որ մի շարք պաշտոնյաներ կային, որոնք որ իրենց աջակցությունը հայտնեցին պարոն Աշոտյանին, շատ լավ իմանալով, որ ինքը քաղբանտարկյալ է ու բնականաբար իրենց ծանոթ լինելով գործունեությանը, նաև վստահ եմ նաև միգուցե նաև անձնապես էլ իհարկե, խնդիրը հետևյալն է, մենք պետք է հասկանանք, որ մեր փոխարեն մեր խնդիրները ոչ մեկ չի լուծել։ Լավ կողմը այն է, որ մենք բնականաբար բացատրում ենք մարդկանց, որ գիտեք ինչ, հայ ժողովուրդ արժանապատվություն ունի։ Մենք ինչ-որ մի տորտ չենք, հա, որ ամենքը գա գտալով մի բան վեկալի տանի։ Մենք պետություն ենք, մենք ժողովուրդ ենք, մենք պատմություն ունենք, մենք մշակույթ ունենք, մենք հերոսներ ունենք, այսինքն մենք այն ժողովուրդն ենք, որի չի կարելի այդպես վարվել, բայց բնականաբար չեն կարող օրինակ մեր թե ռուս, ամերիկացի, եվրոպացի, չինացի գործընկերներից ասեն գիտեք ինչ, այ մեր իշխանությունը sense բան է անում, եկեք դուք իրանց փոխեք։ Մենք պետքա փոխենք։ Շարունակությունը իհարկե, ես կարող եմ ասել, որ ազդակները ըստ այդմ ու ոչ մենակ, այդտեղ արկային բազմաթիվ երկրների մեր գործընկերներ, բազմաթիվ երկրներից, Չինաստանից, Հնդկաստանից, եվրոպական երկրներից, ապա երկրներից բնականաբար ազդակները կարող են ֆիքսել հետևյալը։ Այո, մենք ունենք վստահություն անհատական մակարդակում որպես քաղաքական ուժ, որը որ բնականաբար թասիվ ու պատիվ ունի ու որ հիմքում, հա, դրված է հենց ազգային արժանապատվությունը, մեր պետության սուվերենությունը, ինչը հարգի է ցանկացածի մոտ, ով վաճառական է հանդիսանում քաղաքական, երբեք չեն հարգում։ Կարող դեմքին ժպտան ինչ-որ մի բան շահեն, բայց չեն հարգի։ Բայց հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի օրոք մենք հիշում ենք վերջին տասնամյակում ինչ միջազգային գործընթացների մեջ է, թե Եվրոպայի հետ, թե Ռուսաստանի հետ, թե Չինաստանի հետ, այսինքն եւ բազմաթիվ այլ երկրների, այսինքն մենք գալիս ենք նրան, որ այդ կապիտալը բնականաբար չի վերացել։ Եվ ասեմ ավելին, որ մեր պետությունները դեռևս կա, դա հենց այդ կապիտալի, այդ ժառանգության հաշվին է։ Սերժ Սարգսյանի միջազգային քաղաքական դաշտում պետության զարգացման մեջ թողած ժառանգությունը մեզ դեռևս թույլ է տալիս, որ պետության առաջ գրված լինի Հայաստանի Հանրապետություն, դա չլինի ուղղակի ինչ-որ թղթի կտոր։ Դա դեռևս մեզ թույլ է տալիս այդ կապիտալը, չասեմ մսխել, բայց առնվազն օգտագործել դեռևս, մինչև այն բան, ինչ որ փորձենք սրանց հեռացնել։ Իրենց կողմից արկա հետևյալը, բնականաբար կան պետություններ, որոնք որ նաև հպարտանում են նրանով, որ Հայաստանի հետ կապված հայոց ցեղասպանության հարցն են բարձրաձայնել, բարեկամական մի շարք երկրներ կային, որոնք մոտենում էին, ճանաչում են, հա, պարոն Շարմազանովին, դե այս դեպքում երիտասարդ եմ դեռևս նոր եմ այս ամեն ինչի մեջ, պարոն Աբրահամյանի հետ մեր ուրեմն պատիվ ունեմ խմբակցության քարտուղար, այսինքն բնականաբար ակտիվ զրույցներ, ակտիվ քննարկումներ կան, բայց դրանց մասշտաբային կապիտալիզացումը դա պետք է լինի իշխանափոխություն։ Դա բարձր է, բարձր սկզբունք է։ Եթե իրենք չեն տեսակետ, որ դաբրոն, այսպես ասած, դաբրոներ կան Մոսկվայում, որտեղ նաև վերջերս մամուլում լայնորեն տարածվեց, որ որոշ քաղաքական ուժեր գնում են Ռուսաստան դաբրո ստանալու, նույնիսկ տեղեկություն տարածվեց, որ Ռոբերտ Քոչարյանն է հանդիպել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եւ այլն։ Իրականում այդ դաբրո ասվածը գոյություն ունի, թե չունի։ Դա շատ է բաժին հասնելու դա։ Դա շատ իրականում ծեծված թեզ է, ավելի շատ այդ թեզը տարածվել է եվրոպամետների կողմից, արևմտամետների կողմից, ինչի համար, որպեսզի այդ բառը արժեզրկելով այդ դաբրոն
ներկայացնել այս կամ այն մարդուն որպես այլ պետության ներկայացուցիչ, որը օրինակ քո երկիր գալիս է ոչ թե քո պետության շահերը սատարի, այլ այ երկրի։ Ես կարող եմ վստահորեն ասել, որ Մոսկվայից թերևս չասեմ միակ, բայց այն բաներից մեկը, որ կարելի է բերել Հայաստան, դա ոչ թե դաբրոն է, օրինակ ռուսական համեղ կոնֆետներն են, իրենց պրյանիկները, խմիչքից ինչ որ մի բան, բայց ոչ երբեք դաբրո։ Մենք երբեք դրա համար չեն գնացել ոչ Ռուսաստան, ոչ Պեկին, ոչ Վաշինգտոն, ոչ Բրյուսել, ոչ միտեղ։ Այդ ծեծված թեզը նման բան չի նում, բացի դրանից գիտեք ինչ, եթե ինչ որ մեկ ինչ որ մի բան բերում է, դրա մասին չի բարձրաձայնում։ Եթե ինքը դրա իրական գրողն է, խելացի մարդը չի գոռում, որ ես խելացի եմ։ Կայուն հարու զարգացած մարդը չի գոռում հարության մասին։ Այսինքն հա երեք ինչ թեզեր կան, որոնք որ միգուցե ոմանք օգտագործում են մտածելով, որ այն ինչ որտեղ կաշխատի, բայց շատ դեպքերում դա համարվում է արժի ծառայություն։ Ես ոչ մեկի չեմ մեղադրի, բայց մարդիկ են շատ բան ֆիքսում, մարդիկ են շատ բան տեսնում։ Ես կողմ եմ հետևյալ թեզին, որ Հայաստանի ինքնիշխանության զարգացման համար բնականաբար բազմաթիվ, հա, ուժերի հետ աշխարհակահական պետք է համագործակցել, պետք է հասկանալ ում հետ առաջնային, ում հետ երկրորդային, ում հետ այնպես համագործակցել, որ մյուսի հետ վնաս չլինի, դրա ահռելի մեծ փորձ հենց հանրապետական կուսակցություն ունի եւ քաղաքականությունը, որը ընդունել եղավ եւ Հայաստանը մտնում էր Եվրասիական տնտեսական միություն եւ 2017 թվականին երբ Հայաստանը Եվրոպայի հետ համապարփակ ուրեմն պայմանագիրը համաձայնագիրը կնքեց եւ ընդլայնեց իր հնարավորությունները եվրոպացիների հետ։ Երկու դեպքում էլ մյուս վեկտորներից մեզ քննադատություն չեղավ, ընդհակառակը եղավ ըմբռնում եւ տրամաբանական շղթային դեպքում, երբ այդ ժամանակ է Սիրիայի խնդիր կար, ամբողջ աշխարհում այլ խնդիրներ կային, Ուկրաինան, Վրաստանը, այնպես չի որ ամեն ինչ լավ էր, մենք այդ լավ ժամանակ ենք ունեցել։ Ոչ։ Անդրեան, բայց հիմա ժամանակը մի փոքր այլ է, հա, նկատի ունելով Արևմուտք Ռուսաստան գեր լարվածությունը, այս շրջանում էլ է ակտուալ եւ թե ոչ։ Գիտեք ինչ, այս շրջանում առնվազն ակտուալ է մատի եւ մատանու արանքը չմտնելը։ Դա ամենաթերևս ակտուալ ոչ թե դասավորները ամենայն գրավորական պահվածք։ Յուրաքանչյուրի հետ ունենալ այնպիսի հարաբերություն, ինչպիսին որ կարող է։ Օրինակ տեսեք, նույն Վրաստանի օրինակը։ Վրաստանը հիմա ոչ արևմտամետ է, ոչ եվրոպամետ է, ոչ ռուսամետ է։ Վրաստանը կառուցում է իր ազգային մոդելը։ Ում հետ ինչքանով որ կարողանում աշխատում է։ Սկզբից կար ճնշում Եվրոպայից, իրենք Եվրոպայից երես չթեքեցին, ասեմ ավելին այդ ցույցերից հետո իրենք հայտարարեցին, որ իրենք չեն հրաժարվում Եվրոպական միություն մտնելու ուրեմն մտքից։ Այդ սկզբունքով պետք է կառուցի։ Փաշինյանի իշխանության օրոք մենք կառուցել ենք սկզբից հետևյալ ձև։ Մենք սկզբից ստեղ ենք, հետո չէ մենք ստեղ ենք ընդդեմ էս մեկի, դա չի աշխատում։ Ընդհակառակը Մայիսինին էլ նավսյակի գնում ենք Մոսկվա շքերթի մասնակցել։ Տեսնենք գնա, չի գնա։ Իհարկե սպայդերությամբ գնում է, բայց մենք գործ ունենք մեկի հետ, ով մի ժամվա ընթացքում կարող է շատ հանգիստ որոշում փոխի ու ոչ Հայաստանի օգտին։ Իր ցանկացած որոշում, որը որ ներկայացրել է, երբեք Հայաստանի օգտին չի եղել։ Սկզբից իր կոշտ հայտարարությունները, Արցախը Հայաստանը վերջ, իր ՊՆ նախարարինը նոր պատերազմ նոր տարածքն սկզբից գնաց այդ ռազմական ճանապարհով, ելույթներով, որ մենք այո ուժեղ ենք եւ այլն, ամենամարտունակ բանակը, որը հետո սկսեց բանակի քննադատել բնականաբար, այսինքն մենք տեսնում ենք իր ոչ մի կայացած որոշում չի աշխատում։ Պատերազմից հետո խոսում են նաև իրենց ծրագրում, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Արցախի հարցով է զբաղվում, տեսանք ինչ արեց, ճանաչեց Ադրբեջանի կազում, խոսում են խաղաղությունից, խնդրեմ, կրակում են սահմանին, ոնց որ ընդհանրապես խաղաղության հոտ չի գալիս։ Այսինքն անիմաստ է այս իշխանության հետ, ինչ որ մենք այս ամեն ինչը ինչ որ ասում ենք, չէ, 18 թվականին 18 թվական ռուս-ուկրաինական սպեցօպերացիան կար, ոչ։ Իհարկե լարված վիճակ է, բայց ոչ այնպեսի, ինչպեսին կար։ Իսկ այս իրավիճակում հրավիրել եւս, հա, իրենց վստահել երկիրը շարունակել կառավարել, դա նույնն է, ինչ ուրեմն մանգապարտեզում մի հատ կապիկի բերել փոքրիկս, հա, որ մատիկները որ աշխատի։ Ձերը Կալաշնիկովի տեսակի կամ Մակարով ինչ-որ մի զենքներ ասել, դե հիմա երեխեքի հետ մնա։ Բարձր չէ, մի վատ միջադեպ տեղի կունենա։ Լավագույն դեպքում մի իրան կխփի։ Հիմա այս իջակում ես տեսնում եմ հետեւյալը, որ Նիկոլ Փաշինյանը պարտադիր պետք է հեռանա։ Մարդկանց մոտ արկա է ամենաբարձր անվստահությունը այս իշխանությունների նկատմամբ, այս իշխանությունների ռեյտինգը թերևս ամենացածր մակարդակի վրա է գտնվում, իսկ դա շատ լուրջ ցուցիչ է։ Մենք տեսնում ենք իրենց ջղաձգումները,
ասեմ ձեզ ավելին նաև մեր քաղաքացիներն հետո ֆիքսեն, որքան իրենք շատ են ջղաձգվում ինչ-որ բաներ, պատրում ինչ-որ բաներ, խոսում ինչ-որ հարվածներ հասնում, բռնության դիմում, այնքան նշանակում է իրենք ավելի են լարված, ավելի են վախենում ու դրանով իրենց կողքը կանգնած սակավաթիվ մարդկանց, շատ սակավաթիվ ուզում են ցույց տան, որ մեր մոտ ամեն ինչ նորմալ է, մեր կողքը մնացեք։ Պանդերսյան, ինչ ճանապարհով հեռացնել Նիկոլ Փաշինյանին այս փուլում, երբ խոսք է գնում հիմա անվստահություն հայտնելու գործընթաց սկսելու մասին, իմպիչմենթի, եւ դրան, այսպես ասած, տոտալ հակադարձում է ոչ միայն իշխանությունը, այլև ընդդիմադիր մի թեւ, առնվազն Հայաստան դաշինքից մի շարք падգամավորներ արտահայտվել են, որ դեմ են, նույն Քոչարյանական ակտիվն է սոցցանցերում լոբինգ տանում, որ սա անպտուղ գործընթաց է, քանի որ չկան այնքան այգի падգամավորներ, ովքեր կողմ կքվեարկեն եւ չկա միասնական վարչապետի տեխնացու։ Տեսեք, նախ իմպիչմենտը դա ամենաարդյունավետ գործիքներից մեկն է։ Այո, դրա համար պետք է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների հավանականությունները։ Բայց հարցը հետևյալն է, խորհրդանը փողոցային պայքարով, հա, ինչպես մեր մոտ որ մեր վարչապետ ոնց էր ընտրել։ Խորհրդանը չէ, դեռ ոչ թե փողոցի աղթանակից հետո Փաշինյանը գնալու էր ու տենց փողոցում ինչ-որ մի բան ձևավորվի, ինչ-որ մի շենք սարքին անվանեն խորհրդան։ Ոչ, իմպիչմենտ ասված է, չէ, падգամավորների քվեարկությունը ինչ-որ մեկին հանելու եւ ինչ-որ մեկին այդ պաշտանում դնելու, չէ, այսինքն այսքան տարի մեր ցույցերի նպատակայնությունը ո՞րն էր, որ ճշմարտ հետևանքով Փաշինյանը հրաժարական տա եւ падգամավորները լիազորություններ ունեն падգամավորներ ընտրեն նոր վարչապետ։ Հիմա իմպիչմենտով падգամավորները պետք է ընտրեն նոր վարչապետ։ Խնդիրը ո՞րն է։ Ես համարում եմ, որ մինչև 26-ով այս ամեն ինչը չպետք է հասցվի։ 2026 թվականը Փաշինյանը պետք է արդյունավետ վարչապետ չլինի։ Մինչև 2026 թվականը պետք է պայքարը հասնել իր վերջնական հարվածին, վերջնական զարկը տալ եւ հեռացնել այս իշխանություններին։ Այդ դրանից հետո արդեն կարելի է մտածել խորհրդանական ընտրությունների մասին, մնացած ամեն ինչի, այլ միջավայրում, այլ ուրեմն պատկերացումներով, այսինքն բերել շատ հստակ կետի։ Հակառակ դեպքում, կգնամ, գիտեք ինչ, մի նյուանս էլ ձեզ ասեմ, փաստացի, երբ որ դու ուզում ես իմպիչմենտով հեռացնել, չէ՞, օրինակ պայմանական վերցնեք մեր падգամավորներին, վստահ եմ իրանք չեն նեղանա։ Իմպիչմենտ եղավ, նոր ընտրություններ։ Ոչ մեկ չի աշխարհում, չէ՞, որ քաղաքական ուժը կմտնի խորհրդան, ժողովուրդը պետք է որոշի։ Հիմա ֆինանսական առումով իհարկե մենք շահագրգռված ենք այն առումով, որ մենք հեռացնենք այս իշխանությունների դա պետության ֆինանսական շահագրգռվածության տեսանկյունից, որովհետև անձնապես ազգային ժողովի падգամավորը եթե օրինակ, հա, նոր խորհրդանական ընտրություններն մի քիչ գիտենք կանցնի թե չէ։ Եթե փողը կստանա թե չէ։ Այս դեպքում մենք հասկանանք, չէ՞, падգամավորի աշխատավարձը քաղցր բան է։ Բայց դեռ մենք բայց մեր падգամավորները կողմ են քաղցրից հրաժարվել, որտեղ մեզ համար ավելի քաղցր է, երբ որ մենք իմանանք, որ մենք պետություն ունենք, պետականություն ունենք, որ երկրի ղեկին ինչ որ մի խփնված մեկը չի նստած, որ օրը ինչ որ մի բան է փոխում, կրթությունը նորաձևերից է խոսում, բայց ինձ մոտ դեգրադացվելն է նորաձև։ Այսինքն մեր գլխավոր նպատակը է ասում մանդատ, ասում ենք ժողովուրդ, հեռացնենք նոր ընտրություններ, ավտոմատ մանդատ այսինքն։ Հիմա եկեք կպեք 26 թվական միջև սպասել չի կարելի։ Կրկնում եմ, ես կողմ եմ նրան, որ մինչև 2026 թվականը փողոցային պայքարի եւ իմպիչմենտի, հա, այս սիրուն դուետի միջոցով Հայաստանում փոխվի իշխանություն։ Մենք շատ ժամանակ չունենք։ Մենք դրա մասին խոսում ենք 2020 թվականի նոյեմբերից հետո եւ դեռևս ունենք Արցախ։ Մենք խոսում ենք դրա մասին ուրեմն 2021-ին, 22-ին, ջերմուկի դեպքերը, 23 թվական Արցախի հետ կապված վերջնական կորուստ, գորիս կապան ճանապարհատցել, ամեն անգամ ինչքան խոսում ենք, այդ ամեն անգամ խոսալուց մեր տարածքը փոքրանում է։ Ամեն անգամ խոսած մեր որպես այդպեսին, հա, մեր ինքնիշխանությունը նվազում է, մեր հնարավորությունները նվազում են։ Մենք դա պետք է գիտակցենք։ Հիմա լավ է անել մի բան, որ ասել լավ է, ինչ բանը կարելի է փրկել, թե օրինակ սпасել մի փոքր, հետո ասել լավ դրա կեսն է մնացել։ Բարձ խնդիրը ոչ թե մանդատը, ոչ թե պաշտոնը, ոչ թե պարգևավճարը, իդեպ որը որ մեր падգամավորները չեն օգտագործում այդ պարգևավճարը բարեգործությունների են ուղղում, հեռացնել այս իշխանությունը դա է առաջնային նպատակը ու ամենակարևորը այդ ամենի անկյունակարայինը,
որ մենք չենք ձգտում իշխանության, մենք ձգտում ենք իշխանափոխության, իսկ դա շատ կարևոր արտահայտություն է, երբ հանրապետականը ձգտում է ոչ թե իշխանության, այլ իշխանափոխության, առաջնային կետ դնելով Փաշինյանի հեռացումը, որից հետո արդեն կարելի է մնացածի մասին մտածել, բայց քանի դեռ կլինեն մարդիկ, կլինեն ուժեր, որոնց առաջին նպատակը կլինի իշխանության գալը, ոչ թե իշխանափոխությունը, այդ խնդիրը այդքան ձգվելու է։ Սա մի քաղաքական ուժի անելիք չի։ Մենք անկեղծ խոստովանում ենք, ի տարբերություն ոմանց պորոտախոսությամբ չենք տարապում, մեզ չենք գերագնահատում, ասում ենք ժողովուրդ, սաղս պետք է կպնենք։ Սաղս եկեք կպնենք, սրանց հեռացնենք, դրանից հետո մնացածի մասին կարելի է մտածել։ Ռոբերտ Քոչարյանը այդ կարծիքին չէ, պարոն Տերզյան, վերջին հանդիպման ժամանակ նա նշել էր, որ նա չի տեսնում այդ պատկերը, որ հնարավոր է տարբեր միավորներ միավորվեն, քանի որ այնտեղ անձնական խնդիրներ կան, միջանձնային հարաբերություններ կան եւ իրատեսական չէ, հա, որևէ կերպ միավորվելը բոլորով։ Տեսեք, վերջնական նպատակը ցանկացած ռացիոնալ քաղաքական ուժի, ընդդիմադիր քաղաքական ուժի պետք է լինի Նիկոլ Փաշինյանի հեռացումը, ճիշտ է։ Դա ամենակարևորն է։ 26 թվականի ընտրությունները գիտեք ինչ կան, այսինքն 26 թվականը ցանկացած դեպքում գալու է, իհարկե հույս ունենք։ Դե մինչև եթե 26 թվականով է ասում, բայց եթե Փաշինյանը չի վերընտրվելու։ Այո, գալիս ենք դրան, բայց եթե միջև այդ մենք ունենք հնարավորություն դա անելու, ինչի չօգտվել։ Ես համարում եմ, որ պետության ղեկին, պետության, հա, ուրեմն առաջնորդում ասեմ, պետության ուրեմն առաջմղումը, վերածնունդ ասեմ, պետք է լինի ոչ թե կոնֆորմիստների ձեռքում, այլ նրանց, ովքեր իրենց կոմֆորտ զոնայից դուրս են։ Ես համարում եմ, որ այո, մինչև 2026 թվականը մենք պարտավոր ենք հստակ քայլերի գնալ։ Մենք մինչև 2026 թվական ես կարծում եմ կլինի արդյունավետ հենց խորհրդարանի սկսի impeachment-ի միջոցով, եւ նաեւ իդեպ դա շատ հետաքրքիր հնարավորություններ է տալիս մարդկանց համար տեսնելու ով իրականում ինչա մտածում է ամեն ինչի մասին, այսինքն հաստիկային ընդդիմադիրը տարբերվի իրական ընդդիմադիրից, տարբերվի ուրեմն գործի ու փողի բերումով ընդդիմադիրը կյանքի ու գաղափարների բերումով ընդդիմադիրից, տարբերվի հաջորդ, այսպես ասած, մանդատը սպասողը ու առաջին հերթին այդ մանդատի վրա թքած ունեցողն ու այդ մանդատը իր պետությանը, իր երկրում իշխանության փոփոխության համար օգտագործողից։ Դա գիտեք ինչ, ես չեմ բաժանում սևերի սպիտակները, ես հստակ խոսում գաղափարից։ Ու ես էլ պիտակ չեմ տալիս սպիտակավորում, ես ասում եմ, եկեք արեք, ցույց տվեք ով ինչի է ընդունակ, ով ինչի է արժանի եւ ով ինչպես է իրան դրսևորում տես տեղերում, հետո թող ժողովուրդը արդեն որոշի։ Ի վերջո դուք որ դաշտում եք գտնվում, այս դաշտում, թե այս դաշտում։ Պարոն Տերզյան, այսօր ունենք մի իրողություն, որ ուղիղ եթերում Նոր-Նորքի վարչական շրջանի ղեկավարը ծեծում է քաղաքակտիվիստին, ընդ որում խմբակային, եւ առ այս պահը, հա, որ մենք հարցազրույց ենք անում, չկա հրաժարական։ Նույնիսկ մի վարչական շրջանի ղեկավարի հրաժարականը չենք կարողանում հասնել։ Ընդհանրապես ինչ կասեք այն ամենի մասին, ինչ այսօր ականատես եղանք։ Տեսեք, ես ավելի մասշտաբային ասեմ sense հարցը։ Ավինյանի հայրը հիշում եք ում ինչ էր ասել, օպերների վարորդին համբալել ասել։ Ավինյանը հրաժարական տվեց։ Նիկոլ Փաշինյանի падգամավորները, որ ազգային ժողովում մարդ էին ծեծում, падգամավորների են ծեծում, հրաժարական տվեցին։ Ոստիկանները, բերետները, ովքեր որ դաշնակցության շենքի մոտ ծեծում էին իրենց падգամավորին։ Ինչ որ մեկը պատասխան տվեց։ Նիկոլ Փաշինյանը, որ նման լկտի ելույթներով է հանդես գալիս, օդում կախված դուեր, սաղից չգիտեմ, բորջուրները կլիզեիք էս կանեք, պատասխան տվեց, իհարկե ոչ։ Ես չեմ համարում, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանության օրոք մենք կարող ենք հույս ունենալ արդարություն, մենք կարող ենք հույս ունենալ, որպեսզի մեր երկրում ինչ-որ բան կփոխվի, մենք նման հույսեր չպետք է ունենանք։ Մենք հույս կարող ենք ունենալ մի դեպքում, եթե այս խուլիգանական իշխանությունը կարողանանք փոխել։ Իսկ այո, ես համարում եմ Փաշինյանին խուլիգան, իր թիմի խուլիգան, այսինքն դա պարզ իրողություն է։ Մարդիկ փաստացի այսքան ժողովրդի լեզվով ասած վիզ են դրել,
որ ունենան իշխանություն։ Այդ երկու կոպեկը իրենց ամենաթանկն է, հասկանում եք, մարդ կա, ում համար ավելի թանկ է պետությունը, Սերժ Սարգսյանի, ով 2018 թվականին հրաժարվեց այդ իշխանությունից, որտեղ իր համար թանկ է պետությունը, թանկ է ժողովուրդը, թանկ է հայրենիքը։ Ու կան սրանք, որոնք գիտեք ինչ, միած ճանճես դնես, ասում եմ մեռել է դնես կողքը, կթալանն այդ մեռելին, մենակ թե ինչ որ մի բան հասնի։ Դա այդ փոքրոքիության գագաթնակետն է, որը եւ Հայաստանում է զգացում, կապված քաղաքացիների հետ միջադեպներում, սկսած հա լրագրողների նկատմամբ ոնց էին վարվում, սրճարանում լրագրող էին խփում, ծեծում, այսինքն այդ ամեն ինչը սկսում է տից ավարտվում է մեծ միջազգային արտակներում, ասենց կլոր սեղանների շուրջ, երբ որ տարբեր լիդերներ նստած են տարբեր երկրների, ու շատ լավ իրար ճանաչելով, շատ լավ իրար մասին իմանալ, տեսնում են էլի կոպիտ ասած ով ինչ պատուղ է։ Մենք ցավոք սրտի դեռևս ոչ Հայաստանի ներսում, ոչ Հայաստանից դուրս ինչ որ մի բան ակնկալելու կամ պահանջելու հնարավորություն չունենք, քանի առաջնորդին մեր երկրում մենք չենք փոխել իշխանություն, որը որ հնարավորություն կտա ներքին ախորները մաքրելու, համը հնարավորություն կտա արտաքին դաշտում ճիշտ ներկայանալու։ Մենք ընդդիմադիր քաղաքական ուժ լինելով փաստացի Ադրբեջանի կարողացանք ցույց տալ իր տեղը իրենց իշխանության ներկայացուցիչին, իրենց դեսպանատի, ուրեմն խորհրդականին, լինելով կրկնում եմ ընդդիմադիր ուժ, որը որ լծակներ որպես այդպեսին մեծ չունի։ Իդեպ Երևանի ավականու Հանրապետություն խմբակցության ղեկավար Անի Խաչատրյանը այսօր պաշտպանելով իրենց ներկայացուցիչին, ով վարչական շրջանի ղեկավարն էր, հա, նոր-նորքի, ասում էր երկիր ենք պաշտպանում։ Փաստորեն զուգահեռ իրականություններում, հա, իրենք այսպես են քաղաքացուն ծեծելով են պաշտպանում երկիրը, դուք ադրբեջանական սադրանքներ կասեցնեք։ Իրենք Եվրամիություն են ուզում գնան, ես հիշեցնեմ, որ եղել են բազմաթիվ դեպքեր, երբ օրինակ Բարսելոնա քաղաքում, Կատալոնիայում, երբ մարդիկ ինքնավարությունից են խոսել, Մադրիդի ոստիկանները ժամանում էին Կատալոնիա եւ ծեծի ենթարկում այնտեղի քաղաքացիներին, դա ժողովրդավարության մի մաս է իհարկե։ Երևի ուրեմն Տիկին Խաչատրյանը ոգևորվել է դրանով, ոգեշնչվել է առասարակ հանրապետություն կուսակցություն։ Չգիտես թե ինչի խմբակային մարտեցելը եվրոպական արժեքներ, հա։ Դեք ինչ, դա եվրոպական արժեքների խմբակային բռնաբարություն կարելի է բնորոշել որպես այդպեսին, բայց մեր երկրում դա շատ նորմալ երևույթ է, որտեղ առասարակ եթե որոշ ուժեր կան, որոնք եվրոպական միություն բառը նորմալ չեն կարողանում գրել, որպեսզի դրա հետ կապված քննարկումներ անեն ազգային ժողովում, ինձ ոչինչ չի զարմացնում։ Դա ուղղակի անուն է, որը որ միգուցե որոշ մարդիկ փող են դրսից աշխատում կամ դաշտում դիրքավորում են, նույն սկզբունքով իրենք կարող են կոչվել ոչ թե Հանրապետություն կուսակցություն, Արամ Սարգսյանի կուսակցություն, օրինակ չգիտեմ, բան, ծովախոզուկների պաշտպանության միություն օրինակի համար։ Նրանց բան չէր փոխվելու։ Իրենք մեկը աշխատել են այնպես, ինչպես որ աշխատում են։ Մարդու բնույթից շատ բան է կախված։ Եթե այդ բնույթը սև է, դու չես կարող այնտեղ ինչ որ որից է պայծառ լույս տեսնել։ Դա փաստ է։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։